Աշխարհում շարունակվում է կորոնավիրուսի համավարակի դեմ պայքարը։ Վերջին 24 ժամվա ընթացքում Չինաստանում հայտնաբերվել է կորոնավիրուսային վարակի 99 դեպ, որից 97-ը ներմուծվել է։ Այսօրվա դրությամբ հանրապետությունում բուժում է առնում ընդհանուր 1138 հիվանդ, որոնցից 139-ը գնահատվում է որպես ծանր։ Միևնույն ժամանակ օրվա ընթացքում մահվան ոչ մի դեպք չի գրանցվել։ Հուբեյի նահանգում համավարակի կենտրոնում օրվա ընթացքում վարակի ոչ մի դեպք չի հայտնաբերվել 17 մարտ դուրս է գրվել հիվանդանոցներից Հարավային Կորեանը Մեքորվա ընդհանուր առցկում գրանցվել է վարակի 32 դեպք։ 125 մարտ դուրս է գրվել հիվանդանոցներից։ Այս պիսով երկրում վարակների ընդհանուր թիվը աճել է ոչ 10512-ի։ 125 մարտ արդեն մահացել է։ Եկրում համաճարակաբանական իրավիճակի մակարդակը հասել է ամենաբարձր մակարդակի։ Ֆրանսիայի մահացությունների թիվը ģերազանցել է 13800-ը։ Անցած օրվա ընդհանուր առցկում երկրում գրանցվել է 350 3 մահվան դեպք։ Այսօր վադրությամբ հաստատվել է վարակի 93.000 յոթարինուսի դեպք։ Այդ թիվը աճել է օրական 3.114-ով։ Մեծ Բրիտանիա անվերջ 24 ժամվա առցքում ահացել է 917 իվանդ։ Այս պիսով մահացության ընդհանուր թիվը հասել է 9.875-ի։ Թակավարությունում ընդհանուր արմամբ վարակվել է 79.000 մարդ, իսկ 344 իվանդ դուրս է գրվել հիվանդանոցներից։ Գերմանիայում করোনাভাইરસ անվարակի հաստատված դեպքերի թիվը օրվա ընթացքում աճել է 2821-ով։ Գրանցվել է 129 նոր դեպք։ Մահացությունների ընդհանուր թիվը 2677 է։ 60200 մարդ դուրս է գրվել հիվանդանոցներից։ Թուրքերն Վարակի հայտնաբերված Տիվը օրվա ընթացքում աճել է ավելի քան 5000-ով եւ հասել 52167-ի 2945-ի վանդ դուրս է գրվել հիվանդանոցներից Կանադայում Վարակի հաստատված դեպքերի Տիվը geryazantsel e 23000 գրանցվել է 653 մահ։ Միացալ նահանգներում COVID-19-ից մահացածների Տիվը գերազանցել է 20000-ը ապրիլի 11-ին նահանգները շրջանցելով Իտալիային աշխարում գրավել են առաջին տեղը կորոնավիրուսի զոհերի թվով Այսօրվա դրությամբ երկրում վարակվել է ավելի քան 5 միլիոն մարդ, գրանցվել է 20771 մահ։ Մարտի 11-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարել է COVID-19 համաճարակի բռնկման մասին։ Վերջին տվյալների համաձայն աշխարում արդեն վարակված է ավելի քան 1 միլիոն 700 000, 000 մարդ, մահացել է ավելի քան 108 000 մարդ։